Էլի դավայ։ Ավոր։ Այմարդ, հա ինչից ես վախենում, ես հետդ եմ, դավայ, ռիսկով։ Հե։ Դպրնեցեր։ Չէ, տես չեղավ, տես տատս էլ կարա, դու ինքնուրույն քեզանով։ Դավայ, ուշ դու։ Բայց ես եկան չեմ կարեսկի, հետ էլ եմ մորացել է։ Այմարդ, ես քեզ կհուշեմ, սկզբից ձախ ոտդ ես գցում, հետո աջ ոտդ ես գցում։ Ու տես ձախ աջ։ Էլի դե վը։ Այ հասկացում, բան չի։ Նայ, ստացվում է։ 5 секунд, պալյոտի նորմալ։ Նայ, իրար հետևից ձախ աջ, հանկարծ երկու հատ ձախ չգցես, որովհետև ստիպված կլինեք դիմացի տատամները տազակցել։ Դավայ, դուխով, դավայ։ Ստացվեց։ Գուցե սարցումով տերվանգան Թե չէ ինչքան պիտի ես մանգամ Աղջիկ որ կդառնա իմ կինը Առանց կերավ սերանգին Հարց չկա, չկա Հարց չկա, չկա Հարց չկա, չկա Հարց չկա, չկա Ես պընտրում եմ ամենտեղ, ես պընտրում եմ ամենտեղ Կալես կնսվեց, սուրտս էլի համոզվեց Որար չկա, վայ քո Հարց չկա, չկա Հարց չկա, չկա Հարց չկա, չկա Հարց չկա, չկա Նա տես խնդալու, հա? Չեմ կարող օրս չի աշխատում։ Ստենդափի թեմա չունեմ, մուսած չի գալիս, կոմիտասում մնացել է պռոպկի մեջ, գոնե մի հատ խնդալու թեմա ասեի գրեի։ Փաստորեն քո ուղեղն էլ չի աշխատում։ Ինչի՞։ Բայց քեզ ասում եմ ուղեղս չի աշխատում, էլի շարունակում ես։ Հիմա ես ունակ չեմ հումոր ընկալելու, որ մնաց հումոր ստեղծեմ։ Պետք է գնամ Բեցիի հետ հանդիպման, լուրջ խոսալու բան կա։ Ինչ Բեցի հետ հանդիպման, ցնդալ էլի էձիկ, ո՞ր մնաց քո կարիերան, Սյուզի քո հետ կապված մեծ հույսերը։ Այդքանը մեծ չի, բայց Ինձ սխալ հասկացար Սեթո։ Ես պետք է գնամ Բեցիին ասեմ goodbye։ Այդ ուրիշ բան, բաց մեզ ուղեղը չի աշխատում։ Դիշով կա, որ ուզում ես մտածում ես։ Բեցի ջան, իհարկե իմ գործը չի, բայց հարցն եմ էլի, ինչի չես ամուսնանում։ Որովհետև ընտրյալս շատ զբաղված մարդ է, գործեր ունի։ Ամուսնանալը իրա գործերին չի խանգարի։ Այ հենց իրա գործերին էլ կխանգարի, ինքը հիմա իրավունք չունի ամուսնանալու։ Հիմա մենակ ապահում հորդ, ամուսնանալուց հետո 2 սովետ մարդուն կխնամեք։ Դու գորին նկատի ունես։ Իսկ դու ում նկատի ունեիր։ Տիկին Օֆելիա, խնդրում եմ մյուս անգամ գորին նախաամուսնական քարոզարշավը ինձ մոտ չանել։ Ես գորին չեմ ընտրելու, իմ եւ գորի ընտանեկան դաշինքը բացառված է։ Բեցի ջան, ես չեմ քարոզում։ Ես զրուցում եմ։ Ուղղակի մի բան լավ իմացի։ Եթե դու չմիանաս գորի հետ, դու ստիպված կլինես հորիցդ բաժանվել։ Վարուժանս շատ ծանր կտանի ձեր բաժանումը։ Իսկ մենք ծանր կտանենք նրա այս անարդար կյանքից բաժանումը։ Օֆելիա, հոգաչափ շնորհակալ եմ Ռոյալ Արմենիայի նոր տեսակի սուրճի համար։ Անուշ լինի աղջիկս, խնդրեմ։ Ասեմ, որ միայն
այս համեղ սուրճը կարող էր փրկել այս անհամ խոսակցությունը։ Այ քեզ բան։ Այդ երբ է ճշմարտությունը համեղ եղել, որ հիմա էլ դարձավ անհամ։ Ջոն գոստ, այդին, դրի արեցի։ Քանի անգամից կարես գուշակես էս ինչա։ Երևի ձմեր պապիկի նամակն է։ Գրել է չէր պատասխանել նոր է տեսել։ Ոչ ձմերը ճիշտ գուշակեցիր, ոչ էլ պապին։ Հա ուրեմն գարուն տատինն է։ Ոչ, Գոնշիկսկի Սուրինն է։ Արագաչեպը ֆիքսել է մամայիդ, Ֆերարիով, 320-ի տակ ու ակտ է եկել։ Իսկ քանի անգամից կարես գուշակես, թե որ հոլիվուդյան միլիոնատիրոջն է պատկանում այդ Ֆերարին։ Հա, Բաքս բանի, Սմաշպոպ, Դոնալդ Տրամփ։ Ոչ, Օֆիկի Ֆերարին է։ Ջոն, բոմոց Ֆերարիով ոման գալիս, ուրեմն ես պորչ տղա եմ, դու պորչի։ Դու բոմժ ես, բոմժ։ Մամատ բեր փողերն է ծախսում։ Ու մինչև երեխա ունենալ այդ 1-ից ու 6-0-ից մնալու 6-0-ն։ Εσύ բա ինչ ենք անելու։ Ընդամենը Օֆիկից պետքա վերցնել մեր փողերը, որ իրա ու մեր փողերի գլուխը չուտի։ Հավո եմ, բայց Մարուշ ավելի շուտ կկայլի կանտե մաման մեզ փող կտա։ Դե քեզ թվում է Ռաֆուլիկ, այդ ակտը դիր գրպանդ ու տես թե այս աղջիկը ինչ է մտածել։ Ողջույն։ Բարև։ Ո՞նց ես Արեգ։ Անորոշ։ Մենք կարևոր խոսալու բան ունենք։ Մեր բոլոր անկարևոր խոսակցությունները սկսվում են այս նախադասությամբ։ Այս անգամ իրոք լուրջ խոսալու բան ունենք։ Լավ, թե այդ դեպքում մենք ժամից մեր մշտական տեղում, բայց եթե դեմք տել է այսքան սառը լինելու ոնց որ ձայնդ, հետս տաքացուցիչ բերեմ դնեմ դեմքիդ։ Ես ինչ երջանի կապուչի ժպիտով ես։ Սենց պտի չլներ։ Բեցին փապկել էր, աչքիս մեր հանդիպումը շատ ջերմ է լինելու։ Պաստորեն սիրարված ապուշի ժպիտ է։ Ինչ ջերմ հանդիպում այ գրել կա։ Ոնց հասկացա այսօրվա goodbye party-ին վերածվելու է welcome party։ Ես հենց հիմա կգնամ Սյուզիի մոտ։ Ես էլ Բեցի մոտ։ Հաջորդ սերիայում Վաղինակ Արշալույսովիչին գցում ես ավտոյի տակ։ Սպանում եմ, թե սաղ անում։ Չէ, թող ապրի։ Հաջորդ 15 սերիալներում Արշալույսովիչը պետքա պարկի հիվանդանոց։ Տենց համ հեշտ ու արագ կնկարենք, համ էլ այդ մարդը գոնե մի քիչ կկազդուրվի։ Ազատես։ Գիտեմ, որ չէիր կանչել, բայց եկել եմ։ Ես էլ գիտեմ, որ չեմ կանչել։ Շտապ բան է։ Այս քանի օրը մուսած չէր գալիս, չէի կարողանում ստենդափի նյութ գրեի։ Երեք վերջապես գրեցի։ Կարդամ լսես։ Հիմա շատ կարևոր բան եմ անում։ Թող մնա հետո էլի։ Սա ավելի կարևոր է։ Մի կարճ կտոր լսի։ Մենք քիչ թե շատ հայտնի մարդիկ ունենում ենք տարբեր ընկերներ։ Օրինակ ես էլ ունեմ տենց ընկեր, անունը չեմ ուզում տալ, ու ինքը իր պրոդյուսերի հետ պայմանագիր է կնքել, որ անձնական կյանք չի ունենալ, բայց գաղտնի հանդիպում է սիրած աղջկա հետ։ Շարունակի։ Ես նմանատիպ ընկերների անվանում եմ ուխտ։ Որովհետև երբ որ դու իրան ասում ես, այ ախպեր, ինչ ընկերուհի, բա պայմանագիրը, բա կարիերան, ինքը քեզ ասում է, ես թքած ունեմ այդ ամեն ինչի վրա։
Շատ լավ է, շատ լավ է։ Դու մի կանգնի, շարունակի։ Իսկ կարող եմ հասկանալ ինչն է հանդիսացել պատճառ էլի պաշտոնական տոնով խոսալուთ համար։ Էն որ ես երեք շատ ուրախ եկել էի քեզ տեսնելու, բայց լրիվ ուրիշ բանի ականատես եղա։ Դե հա, ես ծանր եմ տանում Լիզայի գնալը, բայց չի պատկերացնում, որ դու ես ծանր տանում։ Լիզան կապ չունի։ Ես տեսա քո ուգորի շատ ջերմ շփումը։ Չինական առածն ասում է, որ բանալու անցքից նայողը հաճախ ավելի ամոթալի վիճակում է հայտնվում, քան այն մարդը, ով սենյակին ասում է ինչ էլ որ անին։ Քո ուգորի շփումը այդ չինական շիլաշփոթով արդարացնելը էլ ավելի ամոթ բան է։ Արեք, վերջին անգամ եմ ասում։ Իմ ու գորի ջերմ շփումը մենակ պապայի համար է։ Ես չեմ ուզում, որ հաջորդ ինսուլտը պապան իմ թեթև ձեռով ստանա։ Լավ, այդ մարդն էլ հիվանդ է։ Կարող է քո համար լավ է, իմ համար լավ չի։ Իմ համար էլ լավ չի։ Ուղղակի նկատի ունեմ ամեն ինչ այդ մարդու հիվանդությունով արդարացնում ես։ Դե լավա սերիալն էլ կա ուրեմն։ Այսինքն Դու ուրիշ աղջիկների հետ համբուրվում ես ու դա արդարացնում ես։ դա ուղղակի սերիալը ու վերջ։ Ահա, իմ ու գորի ջերմ շփումն էլ է ուղղակի սերիալ։ Ուղղակի պապայի ամենասիրելի սերիալը։ Լավ, ուրեմն 1-1։ Ձեր չտաս։ Ինչ է եղել, որ առանց ինձ չեք կարողանում անել։ Քեզ տեղ հարցնում են։ Ոտքս քաշեցի, սա խառնվեց իրար։ Ոտդ քաշեցիր, թե ռուշնոյ տոլումզդ, մամ։ Ինչ ես խոսում, այ օլիգարխով ֆրենիկ։ Մամ, մենք մեր փող ուզում ենք ոչ թե երեխու ծնվելուց հետո, այլ մեր հղիանալուց հետո։ Դու ավելի կոնկրետ մեկի հղիանալուց հետո, էլի։ Ես վերջին անգամ եմ ասում։ Միջև երեխան չծնվի, ես այդ միլիոնից ոչ մի ցենտ չեմ տալու ձեզ։ Ուրեմն, մամ, պապան կիմանա քո Ֆերարիով ֆոտոշեշայի մասին։ Լավ, հասկացա։ Համաձայն եմ։ Հենց մեկին հղիանա, ես կտամ այդ գումարը։ Մենակ սրա մասին Վարուժանը չպետք է իմանա։ Դու էլ նենց աչդ քաշել նստել ես, իբր սա քո սարքածը չէր, հա։ Լավ էլի մամ ջան։ Լավը չասացիր այդ Ֆերարին էլ ես եմ բերել գրպանդ գցել։ Շար ես։ Հա, մամ, լավա մեկին աչքով ընկով հիշացրեց։ Մամ, լսի, մեր փողի շատ ապակաս է։ Չէ, Մեգի ջան, հանգիստ տեղի։ Շատ չի պակասել։ Տեսա՞ր։ Բոլորս էլ ունենք, չէ՞, հենց ընկեր, ով իր ընկերոջ մոտից զանգում է ընկերուհուն ու ժամոյանը։ Էլ դրա անձնականը ո՞րն է, դա արդեն դառնում է երկուսիդ անձնականը։ Մատերիալը ընենց լավն է, որ ես պատրաստ եմ նույնիսկ բեմադրել այն։ Մանավանդ, եթե մանրամասներ ասես ժամոյից։ Բոլորս էլ ունենք, չէ՞, հենց պրոդյուսեր, ով ուզում է թանկ ինֆորմացիան ձրի իմանա։ Լավ, հասկացա։ Գինը կասեք։ Բոլորս էլ ունենք, չէ՞, հենց զվուկ ավիկ ընկերներ, ով իր ընկերոջ մասին ինֆորմացիա տալու դիմաց պահանջում է վարձատրություն համբույրի տեսքով։ Հարց չկա։ Դու տեղը ասել, ես կպաչեմ քեզ։ Բետի դու գիտես, որ իմ համար ծերը առաջին տեղում է, ամեն ինչից վեր է։ Այդ արտահայտությունը արդեն 100 անգամից ավել լսել եմ։ Հա, բայց դա չի նշանակում, որ այդ բառերը սուտ են։ Դե եթե քո սերը ամեն ինչից վրա, ինչի ես իմ հետ թաքուն հանդիպում։ Թաքուն, հա։ Լավ։ Ժորժան ուշադիր լսեք։ Բոլորդ իմացեք։ Ես այս աղջկան շատ եմ սիրում։ Հանդիպում։
Էս սա էլի։ Սենց դեպքեր 1000 անգամ եղել են։ Երևի Արեկը բացատրում է, որ չեն կարա միասին լինեն։ Խեղճ աղջիկն էլ գլուխը շրջաց լացումը։ Ես տենց չեմ մտածում։ Դե իհարկե, տենց չես մտածում, որովհետև հույս ունես, որ կհամբուրեմ քեզ։ Ինչ։ Ող սիրտս։ Կուզես սիրտդ մերսեն։ Չէ, մերսի։ Մեծ է ելը։ Բալես միշտ ես եմ խնդրել հանդիպենք, ինչ-որ բանա փոխվեց անգամ դու ասեցիր։ Լավ լուրով եմ եկել։ Չլինի դոլարի չլա։ Ավելի դոլարը ուղիղ մեր գրպանն է իջել։ Երեխա ես ունենալու։ Պարտադիր չունենալ։ Հղիանալն էլ է հերիք։ Բալես չեմ հասկանում, լավ բան ես ասում, թե վատ։ Ինչի։ Դու հանուն հորդ ազատության պատրաստ ես այդ դամբուլից երեխա ունենաս։ Չէ, հա։ Հո իրական չեմ հղիանալու։ Ընդամենը հղի եմ խաղալու։ Նենց որ մեր երկուսից մենակ դու ես ազատվելու։ Դու տես իմը ոնց եմ խայտարականելու սրանց։ Մի թող գնան, ինքը քեզ համբույրա պար։ Ոնց։ Շատ հանգիստ։ Այդ քո հետ չէի։ Բա, Բա չես ուզում ինձ մի հատ պաչես։ ոչ ես ցնդել։ Շուտ արա գնա հետևից քանի չի փախել։ Բոլորս էլ ունենք, չէ՞ տես պրոդյուսեր ընկեր, որ խափում է ու նախորդ խոստացածը չի անում։ Դու շատ բեր։ Արա ինչ թուշդ բեր, բռնի ու բաց չթողես, սենց արի դեպ չես ունենա։ Իսկ քո Սյուզիի մեջ հաստատ ոչ մի ոչ բան չկա։ Իհարկե չէ, միայն գործնական հարաբերություններ։ Ես էլ քեզ բառապացի։ Ես հետ հիմա ոստիկանություն կանչեմ։ Այստեղ ես թռան եմ։ Հաց չկա տանը, թռի հաց բեր։ Մամ, շտապ, հա։ Բա ինչա, սեղան եմ դնում, հաց չկա։ Դե ուրեմն դու Ֆերարիով շուտ գնամ գա, մամ։ Սուրո, բուր որոշանը լսի։ Ես նրանք։ Պապ, ես քայլում ես։ Չի նորմալ չի որ պապան քայլում է։ Նորմալ չի։ Լավ է, ես կասեի հիանալի է։ Ավելի արա։ Էս հələ շուտ է։ Եվ խադունակ առնենք, պապա խադունակով սովորի քայլելը։ Մամասա։ Դե շնորհակալություն լավ օրվա համար։ Ես կասեի իմ կյանքի ամենալավ օրվա համար։ Պետք չի շնորհակալություն ասել։ Փոխարենը ես քեզ մի խնդրանք ունեմ։ Դու կարաս չխնդրես, կարաս հրամայես։ Լավ, այդ դեպքում այլ չզանգես մյուս անգամ ու լուրջ ցանով ասես կարևոր բան ունենք խոսալու։ Դե ուրեմն մի խնդրանք էլ ես ունեմ։ Խոստացի, որ ես ու դու միշտ միասին ենք լինելու ու ոչ մի բան մեր միությանը չի խանգարի։ Խոստանում եմ։ Պապ, ես էլի չրփվելու ես։ Ոչ թե չրփվելու եմ, այլ ես եմ այսպես կչրփեմ քեզ, հա։ Կյանքս երեխեն ուղակի ուզում էր ասեր մի ֆիքս տուլացի էլի, նորմալ սովորի հետո կքայլես։ Լավ, արի օգնեմ նստի։ Ես դու ինձ օգնեցիր, որ կանգնեմ, մի օգնում ես, որ նստեմ։ Չեմ օգնի։ Ես ո՞նց։ Այսպես բալես, բայց խոսքը հետևեց, չէ՞ որ քո գորի հարսանիքին ապարել եմ ու ասեմ, որ այդ օրը արդեն լավ մոտ է։ Ու ասեմ, որ գորս ինձ
օգնեց որ քայլեմ ու օգնում է որ խոսքից տերը լինեմ։ Ու ես այսօր բանից սկսեմ զբաղվել ձեր հարսանիքի կազմակերպչական հարցերով։